Բանակցային գործընթացին Արցախի մասնակցության վերաբերյալ միջազգային հանրության ընկալումը չի փոխվել։ Այս մասին այսօր ազատության հարցինի պատասխան պնդեց քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը, ընդգծելով. «Պատճառը Հայաստանի դիվանագիտական կառույցների վատ աշխատանքն է»։ Հիշեցնենք, որ այս շաբաթ տեղի ունեցած Հայաստանի եւ Արցախի անվտանգության խորհրդների համատեղ նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե անցած ամիսների ընթացքում Արցախի ներգրավվածության ավելացման անհրաժեշտության ընկալումը էականորեն ամրապնդվել է։ Միջդեռ 3 Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը անդրադառնալով նույն հարցին պնդել էր. 2019-ին Հայաստանին չի հաջողվել փոխել բանակցային ձևաչափը, ինչը Ադրբեջանի դիվանագիտության հաջողությունն է։ Ոչ մի ֆորմատներով, ոչ մի բաներում ես մի բառ չեմ լսել, վերջի 1 տարվա ընթացքում, որ մեկը ինձ ասի, գիտեք ինչ, այ դուք ուզում եք, որ Ղարաբաղը ստանա կարգավիճակ, բայց դուք գիտեք, որ դա դժվար է։ Ես այս ձևի բան ընդհանրապես չեմ լսել, նույնիսկ այն ֆորումներին, որտեղ որ ես ելույթ եմ ունեցել, նաև այդ հում Ղարաբաղի հարցով։ Միտքս ինչու՞մ է։ Դա նշանակում է, որ այդ ռուսերեն լավ բարգա ուստանովկա պրեմիեր-մինիստրը, որը գլուխն է այս երկրի, չէ՞, պարլամենտական համակարգում, չի իջնում ներքև, կոպիտ եմ ասում։ Հիմա դա տեխնիկական հարց է։ Մեղավորությունն է արտգործնախարարության։ Ակնհայտ է, որ դա առաջի հերթին արտգործնախարարության հողովակով պետք է գնա։ Ակնհայտ է, չէ՞։ Բայց իմ նպատակը ասելն է, որ այդ կարևորագույն ուղերձը, որից չի հրաժարվել Նիկոլ Փաշինյանը, հստակ տանում է այդ ուղերձը, ինքը չի տարածվում հողովակներով, նաև այդ թվում արտգործնախարարության դիվանագիտական աշխատանքը։ Չի հասնում միջազգային հանրության։ Չի հասնում, դա հստակ է, այդտեղ քննարկման տեղը չկա։ Վարչապետն ասում է, մեծացել է ընկալումը, հակասություն չկա ձեր ասացի եւ նրա ասացի միջեւ։ Գիտեք ինչ, վարչապետը կարող է հանդիպումը տարբեր մարդկանց հետ, ով այդ ընկալումը ունի, ես էլ հանդիպում եմ ին մակարդակով։ Իմ մակարդակը, ես ձեզ ասեմ, բավական բարձր է ու ասում եմ վարչապետին, ում հարգում եմ ու չեմ թաքցնում իմ աջակցությունը իրան, որ այդ ընկալումը չկա։ Չկա։ Ի վերջո, եթե ընկալումը կա, ինչի՞ Մինսկի խումբը չի համաձայնվում ընկալել։ Ստեղ հիմա Նիկոլ Փաշինյանը գլխավոր ֆունկցիան պետք է լինի, ոչ թե ասել, գիտեք ինչա, ես հանդիպեցի մեկին ու ինքը ընկալեց։ Իմ կարծիքով գլխավոր ֆունկցիա հասկանալ, ինչի չի իջնում մյուս մակարդակների, չի տարածվում մյուս մակարդակներով։ Այն որ պաշտոնական Ստեփան Ակերտը պետք է մասնակցի բանակցային գործընթացին, այսօր հրավիրած ասուլիսում հայտարարեց նաև հեղինակավոր միջազգային ճգնաժամային խմբի անդամ Օլեսիա Վարդանյանը, ընդգծելով, որ ամբողջական ու առարկայական բանակցությունների համար Արցախի մասնակցությունը պարտադիր է։ Мы считаем то, что для полноценных и предметных переговоров участие Ստեփան Ակերտը обязательно։ Իդեպ Ղարաբաղյան խնդրի կարգավորման վերաբերյալ այս ամիս հրապարակած իրեն ձեկույցում միջազգային ճգնաժամային խումբը առաջարկում է այլընտրանքային տարբերակ, մասնարարպես առաջնային փուլում Բաքվի, Երևանի եւ Ստեփան Ակերտի միջև ոչ պաշտոնական բանակցություններ, որոնց կմասնակցեն նաեւ անկախ փորձագետներ, նախկին պաշտոնյաներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ երեք կողմերից։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի կողմից մատնանշվող Ղարաբաղի ադրբեջանական համայնքին, ապա ըստ ճգնաժամային խմբի նրանք կարող են ընդգրկվել ադրբեջանական պատվիրակության կազմում։ Ուշագրավ է, որ միջազգային ճգնաժամային խումբն իր զեկույցում առաջարկում է Հայաստանին համոզել Ղարաբաղի իշխանություններին կասեցնել վերաբնակեցման նոր ծրագրերը, ինչին ի պատասխան Ադրբեջանը կկասեցնի միջազգային դատարաններում բնակավայրերի ընդլայնմանն առնչվող բողոքի հայցերը։ Ճգնաժամային խմբի անդամ Օլեսիա Վարդանյանն ընդգծում է, թե միջազգային հանրությունը եւ թե Ադրբեջանը այդ վերաբնակեցումը անօրինական են համարում, պնդելով, որ գործընթացը պետք է դադարեցվի։ Փորձագետն ընդգծում է, խոսքն արդեն իսկ այդ տարածքներում բնակվող անձանց աջակցությունից զրկելու մասին չէ, այլ վերաբնակեցման նոր ծրագրերից գոնե ժամանակավորապես հրաժարվելու։ Возьмите паузу на 1 год, примерно 1 год։ Պատասխանելով ազատության հարցին, թե Արցախի իշխանությունների կողմից վերաբնակեցման որ ծրագրերն են իրենց մտահոգում, որոնցից գոնե ժամանակավորապես հրաժարվելու առաջարկ են անում, Օլեսիա Վարդանյանն ասաց, թե 2016-ից հետո առաջին անգամ Ղարաբաղի առաջնորդը ամրագրեց, որ նոր տարածքների վերաբնակեցումը առաջնահերթություն է Ղարաբաղի համար։ Ավելին, ըստ փորձագետի, Ղարաբաղի բյուջեի մի հայտ է եկել նոր տող եւ առաջին անգամ Ղարաբաղը սկսել է բացահայտ ֆինանսավորել նոր բնակավայրերի կառուցումը։
впервые Карабах открыто начал финансировать новые поселения. Ըստ միջազգային ճգնաժամային խմբի անդամի, եթե կողմերին բանակցություններն անհրաժեշտ են, ապա այս հարցում նրանք պետք է գնան փոխզիջումների։ Իդեպ Օլեսիա Վարդանյանի փոխանցմամբ այժմ Ադրբեջանը այս խնդրի շուրջ լուրջ աշխատանքներ է տանում, հայցեր ներկայացնելով նաև մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Բաքուն նոր ճակատ է ձևավորում, որը Հայաստանի դեմ պատժամիջոցներ սահմանելու նպատակի հետապնդում։ Եվ եթե Ադրբեջանը գնա այս ճանապարհով, ապա դրանք կվնասեն բանակցային գործընթացին։ Они пытаются вот как бы построить фронт для того, чтобы против Армении ввели ещё большие санкции.